Ողջույն բոլոր նրանց, ովքեր մեզ դիտում են։ Խոսելու ենք աչքերի, տեսողական խնդիրների եւ դրանց շտկման ամենաակտուալ եւ առաջադեմ տարբերակի՝ կոնտակտային լինզաների վերաբերյալ։ Այդ հարցում մեզ կօգնի Greek Contact Linza ՍՊ-ի տնօրեն, Մալայանի անվան ակնաբուժական կենտրոնի ակնաբուժ լինզոլոգ Ռիփսիմե Գրիգորյանը։ Տիկին Գրիգորյան, ինչ է իրենից ներկայացնում լինզան եւ ինչ առավելություն ունի այն ակնոցից։ Կոնտակտային լինզան մի թասիկ է, որը դրվում է եղջրաթաղանթի վրա, սերտ հպվում է եղջրաթաղանթին, նրա տակ ստեղծվում է արցունքային լինզա և բացական ճնշման հետևանքով քիպ հպվում է եղջրաթաղանթին։ Լինզան ունի ռեֆրակցիոն ուժ արտաքինից, որը ապահովում է հստակ տեսողություն կարճատեսության, հեռատեսության, աստիգմատիզմի ժամանակ։ Լինզաները ունեն շատ մեծ առավելություններ ակնոցից։ Նախ, իրենք կոսմետիկ տեսանկյունից աննկատ են, դեմքին չեն երևում, չեն սահմանափակում տեսադաշտը, շրջանակը ինքը սահմանափակում է։ Ակնոցները իրենք, ապակիները նույնպես սահմանափակում են, եզրերը ապակիների ցույց են տալիս առարկաները բեկված։ Առարկաների պատկերները ստացվում են ակնոցներով կամ փոքրացված կամ մեծացված, նայած կարճատեսությունը, հեռատեսությունը։ Ակնոցները միշտ զգում են դեմքին, լինզան չեն զգում, հարկադրական դիրք չեն ընդունում, ընկնելուց չի կոտրվում լինզան, ակնոցները կոտրվում են։ Կարող են կորցնել ակնոցը, կարող են մոռանալ, կարող են հարվածից վնասել, դրսից ներս գալուց ցուրտ եղանակին չեն գոլորշի ապատվում, դրսում անձրևին ձյանը անհրաժեշտություն չկա անընդհատ հանելու, սրբելու։ Պացիենտների կարծիքով լինզան նարկոտիկ է, որը փորձ եթե լավ է ընտրված, այլևս չեն հրաժարվում լինզայից։ Լինզաները իրեն, քանի որ ապահովում են իրական տեսողություն, իրական միջավայրում են գտնվում, հա, ցանցաթաղանթի վրա ստացվում են իրական չափերով պատկերները, դա արդեն մեծ առավելություն է առողջական տեսանկյունից։ Իսկ ինչ տեսողական խնդիրներ են շտկում լինզաները և ինչ մեխանիզմով։ Բոլոր ռեֆրակցիոն թերությունները, որոնք շտկվում են ակնոցներով, շտկվում են նաև լինզաներով։ Դա է կարճատեսություն, հեռատեսություն, պլյուս մինուս մինչև 20, 25, նույնիսկ 30 դիոպտրիա, աստիգմատիզմը նույն աչքի մեջ տարբեր թվերի ռեֆրակցիոն ուժերի առկայությունն է, որը կարող է լինել կարճատեսային, հեռատեսային և խառը, կերատոկոնուս, եղջրաթաղանթի կոնուսաձև արտափքումն է, որը բնորոշ է հայերին, ախտահարում է դեռահասության շրջանում, 70% դեպքերում դեռահասության շրջանում է զարգանում և 85% դեպքերում ախտահարում է երկու աչքը, սկսվում է մեկ աչքից, հետո անցնում է մյուս աչքին, աշյանաբար արտափքվում է, արտափքումը բերում է դիստրոֆիկ փոփոխությունների եղջրաթաղանթի կոնուսի գագաթում և առաջանում է պղտորում, տեսողության կտրուկ անկում։ Նման դեպքում օգնում են հիմնականում լինզաները, միայն առաջին շրջանում, ինքը հիվանդությունը 4 շրջանից է կազմված, կարելի է օգնել ակնոցներով, մնացած շրջաններում միայն կոնտակտային լինզաների օգնությամբ կարող ենք ապահովել տեսողություն։ Քանի որ կոնուսաձև արտափքվում է եղջրաթաղանթը դիստրոֆիկ փոփոխությունների հետևանքով, արտափքումը անկանոն է տեղի ունենում, ուղղված է լինում կոնուսի գագաթը ներքև և դեպի քունքը, և նման դեպքում ակնոցով շտկել հնարավոր չի, տարբեր մակերեսների վրա տարբեր բեկման ուժ է, նույն եղջրաթաղանթի վրա տարբեր բեկման ուժեր գոյություն են, անհարթ է եղջրաթաղանթը։ Նման դեպքում ստատիկ ակնոցը չի կարող օգնել, չի կարող բավարարել, հա, և եթե հաճախ փոխում են ակնոցը պացիենտները չիմանալով, որ ինչումն է խնդիրը, դա արդեն նշան է, որ զարգանում է աստիգմատիզմից կերատոկոնուս։ Տիկին Գրիգորյան կխնդրեի անդրադառնալ լինզաների տեսակներին և նշել դրանցից յուրաքանչյուրի առավելություններն ու թերությունները։ Գոյություն ունեն կոնտակտային լինզաների 3 տեսակ՝ կոշտ, փափուկ և խառը, հիբրիդ ձևը, հա։ Կոշտ լինզաները իրենցից ներկայացնում են փոքրիկ թասիկ, այսպես, որոնք դրվում է, ինքը պատրաստում է պոլիմեթիլ մետակրիլատից, կարծես պլաստմասա է, որը իներտ է աչքի համար, իրա վրա ներքին մակերեսը սինխրոն հպվում է եղջրաթաղանթին, արտաքին մակերեսը շտկում է ռեֆրակցիոն ուժը։ Փափուկ լինզաները, իրենք ավելի մեծ են,
ավելի մակերեսով ընդգրկում են ակնագունդը, կորնիոսկլերալեն, այսինքն եղջրաթաղանթից անցնում են դեպի սկլերային, իրենք հենց նյութի անունը փափուկ արդեն նշանակում է հարմարավետություն, առաջին րոպեից սկսած փափուկ լինզաները հարմարվում են մարդիկ, հետագա չնայած դա էլ իր ընդհերություններ ունի, փափուկ լինզաները, իրենք ավելի հեշտ են վնասվում, պատրվում են, վրան նստվածքների առաջանում տարբեր միկրոբային, ինֆեկցիոն արցունքի կազմից ճարպային, սպիտակուցային, փափուկ լինզաների թերություններից է նաև խնամքի աշխատատարությունը, բայց քանի որ փափուկ լինզաները իրենք շատ հարմարավետ են, ավելի մեծ մասսայականություն են վայելում փափուկ լինզաները։ Կոշ լինզաների կրումը, իրենց ցուցումները հարկադրական են, երբ որ չեն կարողանում ստանալ արդյունք փափուկ լինզաներով, իսկ ներկա պահին շատ մեծ տեսականի կա փափուկ լինզաների, որոնցով կարելի է մեծամասամբ շտկել եղած ռեֆրակցիոն թերությունները, այդ դեպքում անցնում են կոշ լինզաների հարկադրաբար, իրենք միկրոտրավմաներ են առաջացնում, որոնք կարող են հիվանդության խորացման պատճառ դառնալ, բայց անհրաժեշտաբար կիրառում ենք։ Ներկայումս համարվում է կերատոկոնուսը, չնայած արդեն կան փափուկ լինզաներ կերատոկոնուսին վերաբերվող, կան նույնիսկ փափուկ եզրերը, կենտրոնը կոշտ, բայց եզրերը փափուկ լինզաներ, որ այդ միկրոտրավմաները չառաջանան, շրջանցենք այդ միկրոտրավմաները։ Կոշտ լինզաների ցուցումները շատ սահմանափակ են, կերատոկոնուսը, որի ժամանակ արտափակվում է եղջրաթաղանթը անկանոն, և ներկայումս գոյություն են նաև փափուկ լինզաներ կերատոկոնուսի համար, որը նորույթ է Հայաստանում, վերջերս է ներդրվել, Ռուսաստանում դեռ նույնիսկ ներդրված չի։ Փափուկ կամ լինզաներ, որոնք կենտրոնը կոշտ են պերիֆերիան փափուկ։ Իսկ ինչպիսին են յուրաքանչյուր տեսակի լինզաների օգտագործման ժամկետները։ Լինզաների օգտագործման ժամկետները, առավելությունը կոշտ լինզաների կայանում է նրանում, եւս մեկ առավելություն, որ նա երկար ժամանակ է ծառայում։ Շնչող գոյություն են շնչող կոշտ լինզաներ, գազաթափանցիկ, որոնք ծառայում են 2 տարի, եւ չշնչող, որոնք շուրջ 5 տարի ծառայում են, եթե տվյալ հիվանդության չափերը չեն փոփոխվում։ Իսկ փափուկ լինզաները իրենց կրման ժամկետով շատ տարբեր են, ունենք օրեկան կրման, շաբաթական, երկու շաբաթական, ամսական, երամսյա, վեցամսյա և շուրջ տարեկան կրման լինզաներ։ Բացի դրանից կան նաև իրենց կրման ժամկետով, իրենց օրվա ընթացքում կրելու ժամկետով են տարբերվում փափուկ լինզաները, ինչպես են, օրինակ առավոտյան հագնում են, երեկոյան հանում են, անպայման պետք է հանել, իրենց շնչառությունից կախված, կան լինզաներ, որոնք կարելի է մի քանի օր չհանել, կոչվում են ճկուն կրման լինզաներ, կան երկարատև չհանվող լինզաներ, այդպիսի շուրջ մի ամիս կարելի է չհանել, բայց դրանից ավելի երկար ժամանակ ես դեռ չգիտեմ նման լինզաներ, որ կարելի է պահել աչքում։ Տիկին Գրիգորյան, շատ ենք լսում շնչող լինզաներ արտահայտությունը, կխնդրեի մեկնաբանել, ինչ է դա։ Լինզաները, փափուկ լինզաները միմյանցից տարբերվում են իրենց շնչելու հատկությամբ, դա կոչվում է դիֆուզիոն կոեֆիցիենտ, այսինքն շնչառական գործակից, թե ինչքանով է շնչունակ տվյալ լինզան, չշնչող լինզաները ընդհանրապես գոյություն չունեն, բայց շնչառությունից կախված ներկայումս գոյություն են, որ հնչում է շնչող լինզաներ, դրանց շնչառությունը վերջին սերնդի սիլիկոն հիդրոգելային լինզաների կազմում է 100-ից ավել, 120, 110, 130, եղջրաթաղանթի համար դա անհրաժեշտություն չի, շնչառությունը մինչև 30-35-ը լրիվ բավարար է եղջրաթաղանթի համար, կախված շնչառությունից լինզաների որակը տարբերվում է, իսկ շնչառությունը պայմանավորված է տվյալ լինզայի ջրի պարունակությունից, որքան շատ է ջուր պարունակում լինզան, այնքան ավելի բարձրորակ է, այնքան ավելի գազաթափանցիկ է, այնքան ավելի անվտանգ է, և դրանով էլ պայմանավորված է նրա արժեքը և գնահատանքը։ Իսկ ինչպես են ընտրվում լինզաները տեսողական խնդիր ունեցող մարդկանց համար, օրինակ -5 աստիճանի կարճատեսություն ունեցող բոլոր մարդիկ արդյոք կրում են նույն լինզաները, թե դա անհատական ընտրություն է։ Լինզաների տեսականին շատ-շատ բազմազան է, նախ պետք է թվեցինք արդեն և իրենց որակով են տարբերվում, և իրենց կառուցվածքով ամենակարևորը, լինզաները իրենք բնութագրվում են ուրեմն իրենց ջրի պարունակությամբ, գազաթափանցիկությամբ, իրենց դրամագծով, իրենց կորությամբ, օպտիկական զոնայով, իրենց հաստությամբ, իրենց եզրերի ձևով, պատրաստման ձևով, պատրաստման նյութով, տեսեք ինչքան բազմազան հատկություններով է օժտված մի փոքրիկ լինզան,
որը պետք է տվյալ անհատին շատ հարմարեցներ։ Իսկ հարմարեցում ինչպես է կատարվում, աչքերը շատ բազմա, իրենք աչքերի բնութագիրը շատ տարբեր է, ընդհանուր ակնագունդի տեղակայումը, ակնագունդի տեղակայումը ակնախորոչում, ակնաճեղքի մեծությունը, ակնաճեղքի ուղղվածությունը, որից կախված են վեկտորական ուժերը լինզայի վրա ազդող, ընդհանուր ակնագնդի մեծությունը, մեծ միջին փոքր, կարող է խորը տեղակայված, արտափակված, էկզոֆթալմ լինի, արտափակված լինի, կարող է լինել եղջերաթաղանթի չափերը շատ ազդում են լինզայի ընտրության վրա, եղջերաթաղանթի դիամետրը, եղջերաթաղանթի կորությունը, շարավիղը, բեկման ուժը, առաջնային կամերայի խորությունը և շատ որոշիչ նշանակություն ունի եղջերաթաղանթի անցումը սկլերային։ Այդ հատվածում նաեւ ինչ անկյան տակ է անցնում, դա նույնպես պետք է հաշվի առնել։ Եվ եթե պացիենտին անհրաժեշտ է լինզա, չի կարելի այտենց մինուս 5 ասելով գնել լինզան։ Լինզայի մինուս 5-ի տարատեսակները շատ-շատ տարբեր են, լինզայի ընտրությունը կատարվում է մի քանի օր, մի քանի անգամ ենք հանդիպում պացիենտի հետ, նախ հետազոտվում է բազմակողմանի և ռեֆրակցիոն թերություններն է ուսումնասիրվում և ակնագնդի ձևը, ակնագնդի արցունքի պարունակությունը, ակնագնդի վիճակը, ինֆեկցված է, ինֆեկցված չի, հետո կան լինզաների ցուցումներ, հակացուցումներ, որոնք պետք է հաշվի առնել տվյալ պացիենտի համար, և ակնագնդի չափերն ենք որոշում, օֆթալմոմետրիա են կատարում, դրա հիման վրա միայն կարելի է մասնագետ ասելով ակնաբուժ պետք է լինի, որը վերապատրաստված լինի հենց լինզաների ուղղությամբ։ Շատ բազմափորձ ակնաբուժը որոշյունի վերապատրաստում լինզաների ուղղությամբ, ինքը նույնիսկ իրեն թույլ չի տա, չի համարձակվի ընտրել լինզա կոնտակտային, որտեղ այդպիսի առանձնահատկություններ պետք է հաշվի առնել, իրազեկ լինել այդ բոլոր նրբություններին։ Փորձելով 2-3 օր փափուկ լինզաները, կոշտ լինզաների ընտրության համար ավելի երկար ժամանակ է անհրաժեշտ, մոտ 1 շաբաթ պետք է աշխատել, և նոր միայն տալ լինզաները, սովորեցնելով հիգենայի կանոններին, կարողանալով սովորեցնել հանել դնելը, բացատրելով ամեն ինչ, նոր միայն տալիս ենք լինզան տվյալ պացիենտին, և հետագա հսկողության տակ պետք է լինի 1 ամիս հետո, 3 ամիս հետո, 6 ամիս հետո, անվճար կրկնակի ստուգման է ենթարկվում պացիենտը, թե ինչքանով է հարմարվում լինզային, դա անհրաժեշտություն է։ Պատահական տեղերից գնել լինզան, դա նշանակում է մարդ ինքը իրեն վնաստա։ Ինչու՞, լինզաների ոչ ճիշտ ընտրության ժամանակ առաջանում են լուրջ բարդություններ, հատկապես հայկական աչքերին է դա բնորոշ, ինչու, որտեվ մեր աչքերը մեծ են և կարիք ունեն անհատական մոտեցման։ Ստանդարտ միջին չափերի լինզաները, որոնք հիմա ներկայումս հեղեղված է մեր շուկան, միշտ չի, որ համապատասխանում են մեր աչքերին, անհրաժեշտ է անպայման անհատական չափերով լինզա, հիմա այդ մասին շատ է խոսում նույնիսկ արտասահմանում, և գրականությունը և գիտաժողովները սկսում են հենց այդ թեմայից, որտեվ լինզայի բարդությունները առաջանում են ճիշտ չընտրելուց, կարող է ընդհուպ մինուս 5-ը դառնալ մինուս 15 կամ զարգանալ երկարատև սխալ լինզա կրելուց ֆսևդո կերատոկոնուս, այսինքն կեղծ կերատոկոնուս, իրա եզրերի սեղմելու, իրա հիպոքսիկ, այսինքն թթվասնային քաղց առաջացնելու և մնացած հատկությունների հետևանքով։ Ես լսել եմ, որ շատ մարդիկ լինզաներ չեն կրում, որովհետև նշում են, որ իրենք ալերգիա ունեն լինզաներից։ Որքանով է դա համապատասխանում իրականության, արդյոք կա այդպիսի հասկացություն, ինչպիսին է ալերգիա լինզաներից։ Լինզաների նյութը շատ փորձարկումներ է անցնում և մեծամասամբ, ես չեմ կարող ասել, բացառիկ դեպքեր լինում են ալերգիա լինզաների նկատմամբ, չնայած ժողովրդի մեջ այդ թույլ կարծիքը կա, ինչով է դա բացատրվում, այ արդեն նշեցի, որ լինզայի չափերով, եթե լինզան ինքը փոքր է տվյալ աչքի համար, սեղմում է եզրերից, առաջացնում է մեխանիկական ճնշում անոթների վրա և սնուցման խանգարում, նորագոյացած անոթներ են առաջանում եղջերաթաղանթի մեջ, որը ինքը թափանցիկ թաղանթ է և անոթավորում չունի, բացի նրանից, որ եզրերից սեղմում է, չի թույլ տալիս տակից արցունք մտնի լինզայի տակ և թթվացնի պորցիաներ մատակարարի ակնագնդին, և դիմացից էլ
հիպոքսիկ բարդություն է դա էլ առաջացնում եւ ինքնըստինքյան եւ մեխանիկական թարթելուց էլ նեղ լինզան ինքը սեր թպվում է եղջերաթաղանթին առաջացնում է տատանողական տեսողություն ոչ հստակ տեսողություն եւ առաջ է մղում լինզան իր հետեւից քանի որ բացական ճնշում գոյություն ունի լինզայի տակ առաջ է ձգում լինզային մխոցի նման եւ այ տենց աշյանաբար առաջ գալով առաջանում է հակադարձ աստիգմատիզմ խորանում է կարճատեսությունը առանցքն է երկարում ընդհանուր ակնագնդի նույնիսկ ընդհուպ ինչև կեղծ կերատոկոնուս։ Կխնդրեի անդրադառնալ նաև գունավոր լինզաներին։ Արդյոք կան այնպիսի լինզաներ, որոնք կոմբինացված են եւ շտկում են ինչպես տեսողական խնդիրները, այնպես էլ գունավորում են տալիս աչքին։ Կոսմետիկ լինզաները այն առումը, որ դուք եք նշում, այդ առումով շատ մեծ բազմաբնույթ լինզաներ կան, որ կարող են փոխել աչքերի գույնը, երազած կապույտ, մանուշակագույն, կանաչ, երկնագույն, ինչ գույն հիմա ներկապահին շուկայում շատ մեծ տեսականի կա գունավոր լինզաների, բայց կան նաև բժշկական գունավոր կոսմետիկ լինզաներ, որոնք եւ շտկում են ռեֆրակցիոն թերությունը եւ միաժամանակ փոխում են աչքերի գույնը։ Տիկին Գրիգորյան, դուք որպես գրիգ կոնտակտ լինզայի տնօրեն կարող եք նշել, թե ինչ ինտերվալում են տատանվում լինզաների արժեքները եւ արդյոք ինչից են կախված նրանց արժեքները։ Լինզաների արժեքները շատ մեծ ամպլիտուդա ունի գնային։ Մեզ մոտ ամենամաչելի լինզաները համարվում են տարեկան կրման լինզաները ռուսական արտադրության, որոնք անհատական տաշված լինզաներ են, երկարատև կրման, իրենք որակապես այնքան բարձր են, որ արտահանվում են Ֆրանսիա, արդեն անցյալ տարվանից արտահանվում են Սլովակիա, Ֆրանսիա, Եվրոպայի արտահանվում, եւ իրենց արժեքը տարեկան կրման լինզան մեկ հատը 12,500 դրամ է։ Դա ամենամաչելի լինզաներն են։ Ավելի թանկանում է լինզայի արժեքը, եթե կյանքը կարճանում է, ասենք երամսյա կրման լինզաներ գոյություն են, օրինակ մեզ մոտ արժի 7,500 դրամ, 10,000 դրամ զույգը, 5,000 դրամ երամսյա կրման, բայց եթե ամսեկան է, ունենք 5000 դրամանոց, 7000 դրամանոց զույգ լինզաների մասին է արդեն խոսքը, հա։ Եթե ինչքան կարճանում է կյանքը, ընդհանուր ծախսը տարվա համար շատանում է։ Եվ իրենց հայկական աչքերի մոտեցման տեսանկյունից էլ ելնելով, ցանկալի է, որ դրվի երկարատև կրման լինզաներ, որտեղ երկարատև կրման լինզաները անհատական են պատրաստում մարդիկ, իրենք աշխատանքով, մշակելով, հղկելով անհատական չափերով է պատրաստում եւ իրենք ավելի մաչելի են։ Հետսետե գալիս են են գիտակցման պացենտները, որ կարճատև կրման լինզաները և ծախսատար են, և այդքան էլ հարմար չեն աչքերին։ Ծախսերի վրա անդրադառնում է, շատ ճիշտ շտկեցիք, որ անդրադառնում է մեր ոչ թե արտասահման գնալ շրջագայելու կամ ինչ-որ բան, մենք ամեն տարի 2-3 երկիր են գնում մասնակցելու ցուցահանդեսներին, որոնք ոչ միայն ցուցահանդես են, որտեղ այլ նաև ֆորումներ են, կոնֆերանսներ են կազմակերպում, որտեղից մենք նորություններն ենք իմանում, տարբեր մեր լինզաների ոլորտի բոլոր նոր ներկայացվող լինզաները պրեզենտացիա են արվում այնտեղ, և մենք ծանոթանում ենք, հետո արդեն ներկնում ենք տվյալ լինզաները, այդ բոլոր ծախսերը մենք ենք հոգում, մեր միջոցով է կատարվում, և դա ինքնըստինքյան կանրադառնա լինզաների արժեքի վրա։ Վերջերս Շվեյցարիայում դուք արժանացել եք մրցանակի, կխնդրեի պատմել ինչ մրցանակ է սա և ինչին է վերաբերում։ Նոր նշեցի, որ մենք մասնակցում ենք հաճախ, 15 տարի է, այդպիսի տարի չի եղել, որ մենք դրսում կոնֆերանսների չմասնակցենք։ Լինում է տարի 2-3 անգամ, լինում է ավելի շատ, մեկ անգամը պարտադիր է, և մեզ համար անսպասելի 2000 թվականից հրավիրում էին մրցանակի, որը կազմակերպում է Business Initiative Direction-ը, դա միջազգային կազմակերպություն է, որը 173 երկրներում գործում է, և ընդեղից հրավիրում է բոլոր այն ֆիրմաներին, որոնք հետևում են իրենց որակին։ Ինքը մրցանակը տրվում է Business Initiative Direction-ի կողմից, դա միջազգային կազմակերպություն է, որը 173 երկրներում գործում է, հրավիրում են այն կազմակերպություններին տարբեր ոլորտի, ոչ միայն առողջապահության, այլ նավաշինության, շինարարության, բանկային սիստեմի, առողջապահության, դեղագործության, և գիտեք, շատ մեծ մագնատներ են մասնակցում, որոնց ընդհանուր շրջապտույտը տարեկան միլիոնավոր դոլարներ են, աշխատակիցները հազարավոր, նույնիսկ միլիոնավոր աշխատակիցներ են, ցանցը սփռված է ամբողջ աշխարհում, և նման կազմակերպություն մեզ հրավիրել էր, մեզ համար փոքրինչ
անսպասելի, բայց հետո պարզեցինք, որ իրենք հետևում են բոլոր կոնֆերանսների մասնակիցներին, ովքեր են հետևում նորություններին, ովքեր են ներդրում այդ նորությունները իրենց պետության մեջ և գիրառում են այդ նորությունները և հետևում են իրենց կրթական մակարդակին։ Նորությունների ներդրումը արվում է այն նպատակով, որ ճիշտ սպասարկվի և լավ սպասարկվի հասարակությունը, յուրաքանչյուր իրեն ոլորտում։ Մրցանակը կոչվում է Դարի Вораки, Мичазгаин, Воске Марцанок. На мероприятии также присутствовали представители дипломатических корпусов, аккредитованных в Женеве. Организация Business Initiative Directions посвятила много лет распространению культуры качества среди предприятий, концентрируя свое внимание на имидже компании в средствах массовой информации. From Armenia, a Greek contact lens, Mrs. Hripseme Grigorian, director, and Mrs. Greta Harutyunyan, manager. Բարև ձեզ, սիրելի տիկնայք և պարունայք, մենք ներկայացնում ենք փոքրիկ երկիր Հայաստանը, Greek contact lens-ան. Good morning, dear ladies and gentlemen. We are presenting our little company, Greek Contact Lens, from little country Armenia. 15 տարվա մեր աշխատանքային գործնեության ընթացքում մենք միակը եւ առաջինն ենք, որ մասնակցում ենք Եվրոպայում եւ Ռուսաստանում կազմակերպվող կոնտակտային լինզաներին նվիրված կոնֆերանսներին եւ սեմինարներին. During past 15 years, we are the only and the first company in our country that participates to all conferences and seminars held in Europe and Russia and in all over the world. Մեր գիտելիքները ներդնում ենք բնակչության տեսողության բարելավմանը. The knowledge and up-to-date contact lenses are invested and used for our population to improve the eye healthcare system. Շնորհակալություն հրավերքի եւ բարձր գնահատանքի համար. Thank you for invitation and highest appreciation. Thank you. BID считается главным источником информации в области качества в международном деловом сообществе и особенно среди компаний, инвестирующих в технологии и инновации. Основным мотивом собрания этих предприятий в Женеве в 2012 году является признание заслуг тех компаний, чьи продукты и услуги способствуют развитию экономики в их странах. Скажите, пожалуйста, что для вас значит качество работы? Աշխատանքի որակը նշանակում է անընդհատ կատարյալ և ներդնել բոլոր նորությունները բնակչության տեսողության բարելավման համար։ Quality for us means always to be up to date with the information, with the up to date information and our knowledge to invest in our population's eye healthcare system. Կատարեք լինզաների ճիշտ և գրագետ ընտրություն, քանի որ մեր աչքերը միակ տեսողական կապն են արտաքին աշխարհի հետ։